Չայկովսկի, Ստրավինսկի, Ստեփան Ռոստոմյան և Գյորգ Պեհլիվանյան Ռոմի օպերային թատրոնում երկու հանճարների հետ միասին հայազգի երկու երաժիշտների անունները առանձնահատուկ հետաքրքրություն են առաջացրել համերգի նկատմամբ։ 137-ամյա օպերային թատրոնում հազվադեպ է հնչել հայ կոմպոզիտորի որևէ գործ։ Իր երրորդ սիմֆոնիայի կատարումը հռչակավոր բեմում ինքնին մեծ պատասխանատվություն է համարում Ստեփան Ռոստոմյանը։ Շատ վտանգավոր և պատասխանատու է, որտեղ աշխարհի երկու հանճարների կողքին Չայկովսկի և Ստրավինսկի հայ կոմպոզիտոր, դուք պատկերացնում եք, միշտ դա ռիսկ է։ Համերգային ծրագիրը կատարյալ անշլագ է ապահովել թատրոնի գլխավոր Կոնստանցի համերգասրահում, իսկ Գյորգ Պեհլիվանյանը երրորդ սիմֆոնիան նվիրել է Իտալիայի երկրաշարժի զոհերի հիշատակին։ Բարդ է, որ Ստեփանի երաժշտությունը պիտի այստեղ ելույթ գտնեն այսօր, ας մանի շատ-շատ հիանալի թեատրի մեջ Իտալիայի։ Եվրոպական լրատվամիջոցների ջերմ արձագանքին հետևել են Իտալիայում նոր համերգների հրավերները։ Ամենամեծ հաջողությունը նա էր կոմպոզիտորի համար, որը ոչ թե դալիչի շքեղ ծափերն են, այլ շարունակություն։ Իր շարունակությունը նոր գործի պատվերն է, որը կլինի Միլանում հաջորդ տարի, և այս տարի կլինի նաև Տոսկանայում նոր կատարում։ 2017-ը Ռոստոմյանի համար եվրոպական մեծ համերգաշարի տարի է. Վիեննա, Զալցբուրգ, Զագրեբ, Պետերբուրգ և Լոնդոն ամենաերաժշտական քաղաքներում կվայելեն եվրոպական ու արևելյան երաժշտական ավանդույթների սուտ ռոստոմյանական ներդաշնակությունը։ Նունե Ալեքսանյան, Արտակ Գևորգյան, օրակարգ։